կարմիր թե սև։ Ընտրությունը քոնն է։ Խաղաց լոթեր, ընտրիր արկղը, գուշակիր խաղակարտի գույնն ու կրկնապատկիր շահումդ։ Աճարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, տաղավարում հյուրընկալել ենք քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին։ Բարև ձեզ, պարոն Բադալյան։ Պարոն Բադալյան, ձեզ համար կամ ձեզ մոտ ինչպիսի տպավորություն թողեց նախկին ոստիկանապետի մահվան լուրը, ըստ պաշտոնական մեկնաբանության դա ինքնասպանություն էր, բայց վարկածները շատ ու շատ են, մինչև ինքնասպանության դրդումից անգամ սպանություն։ Նախ իհարկե ցանկացած մարդու մահվան լուր ցավալի տպավորություն է թողնում առաջին հերթին զուտ մարդկայինորեն։ Ինչ վերաբերում է մահվան հանգամանքի հայտնի աղմկահարույց տողատակերին, ապա այստեղ առաջինը բնականաբար արձանագրվում է, որ Հայկ Հարությունյանը ամենաաղմկոտ և մեղմ ասած ամենաաղմկոտ գործի կարևորագույն վկաներից էր, մարտի 1-յան գործի, և առաջին հերթին բնականաբար հարցեր առաջանում են հենց այս կապակցությամբ, որ այլևս ողջ չէ կարևորագույն վկաներից մեկը, և այստեղից արդեն բխում են ամենատարբեր վարկածներ, թե ում կարող էր ձեռնտու չլինել նրա ողջ լինելը դատարանում հնարավոր խոսքերը եւ այլն։ Այս առումով ես կարծում եմ վարկածները, նույնիսկ պաշտոնական որևէ հաստատումից հետո դա ինքնասպանություն էր, դրդված ինքնասպանություն էր, ընդհանրապես կապված էր մարտի 1-յան գործին, թե մարդ էր, որը ուներ գուցե իր ամենատարբեր խնդիրները եւ այլն։ Ես կարծում եմ այս կասկածները միշտ մնալու են, անընդհատ հնչելու են ամենատարբեր վարկածներ, սա երևի բնորոշ է թե մեր հայաստանյան իրականության ընդհանրապես, և թե կարծում եմ ընդհանրապես շատ հանրությունների է բնորոշ այսպիսի աղմկոտ դեպքերում անընդհատ կասկածներ և սեփական վարկածներ ունենալը։ Նրանք, ովքեր տեսել են 99 թվականի դեպքերից հետո ընկած ժամանակահատվածը, իրենց բնորոշմամբ այս ինքնասպանությունների ձեռագիրը բնորոշ էր Քոչայանի իշխանության տարիներին, և դա կապում է մասնավորապես հոկտեմբերի 27-ի դեպքերի հետ, երբ կարևորագույն վկաները ուղղակի կյանքից հեռացել էին։ Այս վարկածն է ևս քննարկվում, որ սա կարող է կապ ունենալ նաև Քոչայանի կողմնակիցների հետ։ Սա աբսուրդ է, թե հնարավոր հավանականություն կարող է նաև լինել։ Գիտեք, երբ մենք չգիտենք իրական պատկերը և իրական պատճառը, մենք չենք կարող որևէ վարկած աբսուրդ համարել, բայց մենք կարող ենք դիտարկել ամենատարբեր վարկածներ, ես հակված չեմ ընդամենը մեկ վարկած դիտարկելու, որովհետև այսպիսի աղմկոտ դեպքերում սովորաբար կա այս հարցադրումը, չէ, ում է ձեռնտու հանցանքը, տարածված հարցադրում կա։ Աղմկոտ դեպքերում մենք կարող ենք ամենատարբեր սուբյեկտներ գտնել, որոնց ձեռնտու է հանցանքը։ Տեսեք, բոլորի համար պարզ է, որ նման իրավիճակում, եթե ինքնասպանություն է գործում առանցքային վկան, գլխավոր վկաներից մեկը, անմիջապես կասկածի թիրախը ուղղվելու էր գլխավոր մեղադրյալի կողմ, տվյալ դեպքում Ռոբերտ Քոչայանի։ Բայց մյուս կողմից Ռոբերտ Քոչայանը գտնվելով անազատության մեջ, հիմա եթե գնում է այդպիսի քայլի, եթե հիպոթետիկ դիտարկենք, որ հենց նա է եւ այդ վարկածը դիտարկենք, բայց չէ որ նա իշխանություն չունի, այդ քայլը կարող է շատ արագ բացահայտվել, կարող է ծանրացնել Ռոբերտ Քոչյանի հանդեպ եղած մեղադրանքը եւ այլն։ Այսինքն մենք պետք է այս ամենատարբեր կողմերից նայենք, եթե փորձում ենք մոտենալ, հնարավորինս մոտենալ ճշմարտությանը, բայց ես վստահ եմ, մենք երբեք չենք մոտենա ճշմարտությանը, անընդհատ լինելու են ամենատարբեր վարկածներ, անգամ պաշտոնականի հաստատումից հետո, եւ հասարակության ամենատարբեր շրջանակներ դիտարկելու են տեղի ունեցածը ըստ իրենց պատկերացումների։ Սա մեր հանրային կյանքի խորքային խնդիրների մասին է նաեւ խոսում։ Մեզանում չկա վստահություն այս իրավական մեխանիզմների հանդեպ նաև, մեզանում չկա վստահություն, որ իրավական ճանապարհով հանգուցալուծումները բերում են ճշմարտության, անկախ նրանից, թե ինչպիսի իշխանություն է, որ իշխանության պայմանները մենք ապրում։ Եվ այստեղ իհարկե գլխավոր հարցն այն է, որպեսզի, ինչպես նշեցի, այդ դարի դատավարությունը Հայաստանի համար ստանա իր հանգուցալուծումը իր ամբողջության մեջ, այսինքն մենք ի վերջո իմանանք, թե ինչ է կատարվել մարտի 1-ին, ովքեր են հրաման տվել սպանելու կամ կրակելու, ովքեր են սպանել եւ կրակել եւ սպանել, այս հարցերի պատասխանը պետք է ստանալ։ Ես չեմ կարծում, որ ամբողջը կախված էր միայն Հայկ Հարությունյանից։ Կարծիք նաև կա, որ դա կարող է նաև իշխանություններին ձեռնտու լինել, հայտնի հրապարակում։ Ես դրա համար եմ նշում, որ կարելի է գտնել տարբեր սուբյեկտներ
նույնիսկ իշխանությունից եւ Ռոբերտ Քոչարյանից դուրս սուբյեկտներ կարելի է գտնել, որոնց կարող էր ձեռնտու լինել ոչ միայն տվյալ դեպքում Հայկ Հարությունյանի, այլ ընդհանրապես գործով անցնող որևէ նշանակալի որևէ դեպքի մահը։ Մենք կարող ենք ամենատարբեր սուբյեկտներ գտնել, նույնիսկ դուրս գալ Հայաստանի տարածքից այդ առումով։ Ես դրա համար եմ նշում, որ կասկածում եմ, որ մենք երբևէ կգանք մի ընդհանուր հայտարարի որպես հանրություն, որ վստահենք որևէ վարկածի կամ պաշտոնական որևէ հաստատագրման։ Ինչ վերաբերում է նախկինում տեղի ունեցած սպանություններին, ապա այստեղ ամեն ինչ շատ պարզ է, այդ սպանությունները եղել են ոչ միայն Ռոբերտ Քոչյանի ժամանակ, Հայաստանում աղմկոտ սպանություններ տեղի են ունեցել Ռոբերտ Քոչյանից առաջ, տեղի են ունեցել որոշակիորեն Ռոբերտ Քոչյանից հետո, եւ ես կարծում եմ այստեղ այդ սպանությունների այդ ցավալի շղթան, այդ աղմկոտ շղթան, չբացահայտված շղթան այնպիսին է, որ մեզ էլի թույլ չի տալիս անել որևէ մի արժեք եզրահանգում։ Եվ էլի կրկնեմ, ամփոփելով այս առումով հասարակության տարբեր շերտեր ունեն իրենց գնահատականները, եւ այդ գնահատականները դեռ շատ երկար ժամանակ առավելապես հիմնված են լինելու մարդկանց այդ ներքին համոզմունքների, ներքին գնահատականների վրա։ Հայկ Հարությունյանի ինքնասպանության դեպքը հաշվի առնելով, որ նա մարտի 1-ի գործի հետ անմիջական առնչություն ունեցող եւ շատ մեծ ինֆորմացիա կրող անձ էր, այստեղ մեկ այլ հարց էլ կա. Արդյոք իշխանությունները կարողանում են պահպանել այն 800-ից ավելի վկաների անվտանգությունը, ովքեր որ անցնում են մարտի 1-ի գործով, վկայություններ են տալիս, կարևոր առանցքային վկաներ են։ Ի վերջո հարկավոր է, որպեսզի այդ վկաների նկատմամբ իրավապահ մարմինները պետական պահպանություն սահմանեն։ Այսօրվա իշխանությունը դա անում է։ Առնվազն ենթադրվում է, որ դա պետք է անել, եւ դա պետք էր անել ոչ միայն Հայկ Հարությունյանի մահվանից հետո, դա պետք էր անել եւ դրա մասին այդ ռիսկերը պետք էր հաշվի առնել, նաեւ հենց սկզբից, երբ իշխանապողությունից, հեղափոխությունից հետո սկսեց մարտի 1-ի գործի նոր քննությունը։ Այդ գործի կարևորությունը ես կարծում եմ նույնիսկ ամենաշարքային քաղաքացիներն են պատկերացնում։ Ամենաշարքային քաղաքացին գուցե պատկերացնում է, թե ինչ ընդգրկվածություն կարող է ունենալ այդ գործը, ինչ շահեր կարող են շոշափվել այդտեղ, եւ առավել եւս այդ պատկերացումները պետք է ունենան գործը քննող մարմինները, եւ հետեւաբար նրանք հենց սկզբից պետք է մտածեին այդ ռիսկերը հնարավորինս չեզոքացնելու մասին։ Բայց այստեղ ես դրա համար եմ խոսում, որ առնվազն տարօրինակ կլինի մտածել, որ ամբողջ գործի բացահայտումը կախված էր Հայկ Հարությունյանից, եւ այս վկայի վերացումը, այսպես ասած, վերացնում է գործը բարձրացնելու հնարավորությունները, եթե դա այդպես, ապա դա տարօրինակ է, որովհետեւ այդ գործը պետք էր քննվել այնպես։ Չկա Գորիկ Հակոբյանը, Միքայել Հարությունյանը երկրից դուրս է հիմա այս անձը, չկա, այսինքն առանցքային դեմքերից կարևորները չկան։ Այնքան մարդիկ են ներգրավված եղել, այնքան բարձրաստիճան պաշտոնյաներ են ներգրավված եղել, որ ես կարծում եմ քննության թերությունը կլինի, եթե հնարավորություն չլինի դա բացահայտել։ Եթե այդ հնարավորությունը չկար եւ կային ռիսկեր, ուրեմն պետք չէր մտնել այդ պատասխանատվության տակ, պետք էր ազնվորեն հասարակության հետ խոսել, որ սա մեր ուժերից վեր է բացահայտելը, եւ հասարակությանը չգցել այսպիսի մի մեծ խորձանուտի մեջ։ Եթե ստանձնել են պատասխանատվություն, ապա գործը պետք է մինչեւ վերջ տանել, եւ այս առումով իհարկե ցանկացած վկայի նշանակություն կարեւոր է, բայց ես շեշտում եմ, որ պետք չէ ամբողջը կապել ընդամենը մեկ վկայից, որովհետև այդ գործով անցնում են բազմաթիվ մարդիկ, որոնք գուցե Հայկ Հարությունյանից շատ ավելի մեծ դերակատարում են ունեցել մարտի 1-յան զարգացումներում դեֆակտո։ Եվ այստեղ դրա համար եմ նշում, որ հարցերը բավականաչափ շատ են, եւ դրա համար միարժեք եզրակացություններ ես ինքս չեմ անի, եւ պետք է սպասել, տեսնել, թե այլ ինչ զարգացումներ կլինեն։ Իսկ որ վկաների անվտանգության մասին գոնե այս իրավությունից հետո պետք է շատ ավելի լրջորեն մտածել, ես կարծում եմ, այս դուք առհասարակ վտանգների անվտանգության հետ կապված, վկաների կյանքի հետ կապված ինչ որ վտանգներ տեսնում եք։ Գիտեք, եթե մենք գործ ունենք չափազանց մեծ ընչեղությամբ գործի հետ, որը ես կրկնեմ իմ համոզմամբ չունի միայն հայաստանյան շրջանակներ, ես կարծում եմ, այստեղ մենք մի խնդրի հետ գործ ունենք, որը նախ իր մեջ խտացրել է Հայաստանում իշխած նախորդ համակարգի այդ գրեթե 3 տասնամյակի ամբողջությունը։ Եվ ես առիթներ ունեցել եմ ասելու, որ մարտի 1-յան դատավարությունը մեծ հաշվով դա Հայաստանում իշխած նախկին համակարգի ամբողջական մի դատավարություն է, որտեղ դրանով անցնելու են տարբեր կարգավիճակով, բայց դրանով անցնելու են
սկսած 3 նախագահներից մինչև ամենատարբեր շրջաններում բարձրաստիճան պաշտոն ստանձնած մարդիկ, որոնք պետք է հասարակության համար պատասխան տան մի շարք հարցերի եւ այդ դատավարությունը պետք է լիներ դրա միջոցը։ Եվ բացի իհարկե ամենագլխավորից, դա 10 մարդու կյանքի համար պատասխանատվության հարցի պատասխանը ստանալուց։ Եվ այս տեսանկյունից, եթե մենք գործ ունենք այսպիսի մասշտաբի գործի հետ, ապա շատ տրամաբանորեն առաջանում են ռիսկեր, որ կարող են վկաների կյանքին սպառնալիքներ լինել, ամենատարբեր սուբյեկտներ, որոնք նույնիսկ կարող են այսպես առերևույթ ներկայումս չնշմարվել, կամ գուցե մինչև վերջել չնշմարվել, բայց ունենալ այստեղ շահեր, փորձել այստեղ օգտագործել այս պրոցեսը ամենատարբեր այլ նպատակների համար։ Գիտեք, մենք գործ ունենք իսկապես մեր պետականության մի ամբողջական այսպես շրջափուլ ներառող ցավալի եւ ողբերգական դերվագի հետ, եւ այստեղ շերտերը ամենատարբեր կարող են լինել, հետեւաբար ձեռք տալուց այս գործին պետք է հաշվի առնել բոլոր վտանգները եւ կանխարգելել հնարավոր ռիսկերը։ Կարծում եք Հայկ Հարությունյանի մահվան դեպքը քաղաքական շահարկումների առիթ տվել է կամ տալու է։ Դե Հայաստանում գիտեք ամենասովորական, այսպես մի քիչ կոպիտ չհնչի, բայց եղանակի փոփոխությունն անգամ քաղաքական շահարկումների առիթ է տալիս։ Մենք այդպիսի ժամանակում ենք ապրում եւ մենք ընդհանրապես այդպիսի քաղաքական միջավայրում ենք ապրել, երբ առավելապես փակ համակարգերում ենք գործել, փակ քաղաքականություն է եղել, մրցակցային դաշտում մենք երբեք չենք եղել որևէ առումով, ամեն ինչն էլ տալիս է շահարկումների առիթ, որովհետեւ հիմնական պատասխանները միշտ գտնվել են ստվերում։ Եվ դա հասարակության մոտ ձևավորել է մոտեցումներ, պատկերացումներ, հոգեբանություն, եւ բնականաբար նաեւ այդ ամեն ինչի վրա խաղալ ցանկացող մի շարք սուբյեկտներ կան, որոնք մենք տեսանք, որ նույնիսկ մի քանի րոպե անց արդեն շահարկումները սկսեցին մամուլի հայտնի հրապարակումներով, որ իշխանությունն է դրդել ցուցմունք տալ Ռոբերտ Քոչյանի դեմ եւ այլն։ Ես կարծում եմ, եթե ինչ-որ բան դրդել էին, ստիպել էին ինչ-որ մեկին, ապա դա այսպես չեր պայթի, այսպես ասած, գործը վերաբացելուց 1 տարի հետո, մինչև հիմա մենք կունենայինք այդ դրդելու, ճնշելու եւ այլնի հետևանքները։ Իսկ դուք բացառում եք, որ կարող են նման ճնշել։ Ոչինչ չեմ բացառում, ես պարզապես փորձում եմ ցանկացած վարկած ենթարկել որոշակի հարցադրումների։ Եվ այդ հարցադրումները ամբողջը չեն, որ ես եմ տալիս, որովհետև տարբեր մարդկանց մոտ կան այլ հարցեր։ Պարզապես պետք է ցանկացած վարկած ենթարկել հարցադրումների, որպեսզի մենք զերծ լինենք հենց այդ շահարկումներից։ Գալով Վանեցյանի եւ վարչապետի միջև եղած տարաձայնություններին, այն դեռևս շարունակվում է ու միգուցե ավելի մեծ թափ ստանա։ Դուք ինչպիսի տպավորություն ունեք, ինչի մասին է սա խոսում։ Ես կարծում եմ պարզապես ԱՀԾ պետը որոշակի հետագա գործունեության առումով համաձայն չի եղել վարչապետի պատկերացումներին, եւ շատ բնական է, որ այստեղ ԱՀԾ պետը պետք է հեռանար, ոչ թե վարչապետը, եւ վարչապետը պաշտոնանքի արել Արթուր Վանեցյանին։ Թե ինչու է Արթուր Վանեցյանը որոշել այդ գործընթացին այսպես հնչեղություն տալ իր հայտնի հրաժարականի տեքստով, սրա պատասխանը ես անկեղծ ասած չունեմ։ Ես չեմ հավատում իհարկե այն մեկնաբանություններին, կամ չեմ դիտարկում այն մեկնաբանությունները, որ ներիշխանական դավադրության փորձ է կանխվել կամ մտադրություն է եղել հակահեղափոխության հերթական փորձն է կանխվել։ Ես էլի առիթ ունեցել եմ ասելու, որ Հայաստանում չկա հակահեղափոխության վտանգ։ Հանրության 70% եւ ավելի վստահություն ունեցող իշխանության, վստահություն ունեցող վարչապետի նկատմամբ պարզապես չի կարող լինել հակահեղափոխություն։ Եվ ես կարծում եմ, այն շրջանակները, որոնց մենք կամ հանրությունը դիտարկում է որպես պոտենցիալ հակահեղափոխականներ կամ իրական հակահեղափոխականներ, նույնպես բավական լուրջ շրջանակներ են եւ հասկանում են, որ ներկայիս վարչապետի, ներկայիս վարկանիշի պայմաններում այդ հակահեղափոխություն, ներիշխանական դավադրություն եւ այլն, դրանք պարզապես անհաջողության դատապարտված բաներ են, եւ ես չեմ կարծում, որ կա այդպիսի խնդիր։ Համարում եմ, որ իսկապես վարչապետը դժգոհություն է ունեցել, գուցե այդ դժգոհության առիթը, այսպես սուր դրսևորման առիթը եղել է շատ ավելի կոնկրետ ինչ-որ հարց, որից հետո արդեն համատեղելի չէր աշխատանքը ԱՀԾ այդ պետի հետ։ Եվ այստեղ տեղի ունեցել հանձնարարականների մասով, կարող են լինել այնպիսի հանձնարարականներ, որ սպայի պատվից ցածր լինեն։ Դե ես սպայի պատիվը անկեղծ ասած սրա մասին դատելու համար պետք է շատ ավելի տեղեկացված լինել, հասկանալու համար հիմա Արթուր Վանեցյանը պարզապես փորձում է իրավիճակը իր օգտին ծառայեցնել եւ դրա համար այդպիսի կատեգորիաներով խոսում, թե իսկապես հիմքեր ունի եւ այլն, ես այս առումով դատողություն անել չեմ կարող, որովհետեւ չեմ տիրապետում, թե ինչ հանձնարարություն է նրան տրվել եւ այդ ինչն է, որ սպայի պատվից ցածրեր։ Բայց մենք ունենք նաեւ փաստը, որ մի ամբողջ ԱՀԾ համակարգ շարունակում է աշխատել
Հենց այդ նույն համակարգից նշանակվել է ժամանակավոր պաշտոնակատար, որը տեղակալն էր, եւ ես այս առումով բացարձակապես չեմ կարծում, որ ներկայիս ժամանակավոր պաշտոնակատարը կամ ԱԱՀ-ում ներկայումս շարունակել աշխատել շարունակողները ունեն սպայի պատվի շատ ավելի ցածր զգացում, քան Արթուր Վանեցյանը։ Եվ այս տեսանկյունից ես ամենակին հակված չեմ դրամատիզացնել այսպես Վանեցյանի բերած պատճառները։ Մենք տեսնում ենք, որ համակարգը աշխատում է, և ժամանակավոր պաշտոնակատարին նշանակելից էլ Նիկոլ Փաշինյանը ընդգծեց, որ շատ կարևոր է, որ այն համակարգի աշխատող է երկար տարիներ և գրեթե միշտ հենց համակարգում եղած մարդ է, և դրանով կարծում եմ ընդգծվում էր հենց այն, որ այդ սպայի պատիվ ասվածը մի քիչ բավական, այսպես իրավիճակը սեփական օգտին ծառայելու ոչ այնքան հաջող փորձ էր։ Պարոն Բադալյան, կարիք կա ծառայողական քննության։ Ինչու եմ դա հարցնում, որովհետև ինչ է ասում Վանեցյան, ասում է, որ եթե ինքը խոսի, ինչ կլինի, օրինակ, առանց հետևանքները հաշվի առնելու, կամ շատ բան գիտի դրա մասին եւ այլն։ Առհասարակ կարիք կա գնալու այս հայտարարությունների հետքերով, հասկանալու ինքը ինչ էր ուզում ասել, ինչ են նման հայտարարություններ հրապարակվում։ Ի վերջո նա անձ է, ով բավականին լուրջ տեղեկատվության կրող է եւ նույնիսկ կարող է թիրախ դառնալ մեր արտաքին թշնամիների համար։ Ես կարծում եմ հենց այդ հանգամանքը, որ ինքը բավական լուրջ տեղեկատվության տիրապետող է, և ես կարծում եմ, որ ինքը նաև բավական լուրջ մասնագետ է, ամենայն դեպս այս հայտարարությունների այդ էմոցիոնալ շրջանակից դուրս, լավ պատկերացնելու համար, որ այդ տեղեկատվությունը, որին նա տիրապետում է, դա հանրայնացնելը մեկ մարդու չէ, որ կարող է վնասել, և կարող է վնասել հենց նույն հանրայնացնողին։ Ես կարծում եմ, Արթուր Վանեցյանը բավական լուրջ մարդ է այդ ամենը պատկերացնելու համար, և հռետորաբանությունից դուրս ես շարունակություն այդքան էլ չեմ տեսնում։ Իսկ սա քաղաքական տեքստ էր, կարելի է ասել։ Ես կարծում եմ, ավելի շատ իրավիճակով թելադրված, և կարծում եմ, սա որպես արդեն պետական գաղտնիքի, չգիտեմ, հրապարակում եւ այլն, այսպիսի բաներ, ես գործնականում բացառում եմ այդպիսի շարունակությունը։ Եվ նաև ուզում եմ ընդգծել մի բան, որ վարչապետի խոսնակը Միացյալ Նահանգներում մեկնաբանել էր իրավիճակը և Արթուր Վանեցյանի երկրորդ պատասխանն էր մեկնաբանել, և ասել, որ այս թեմայի շուրջ արդեն ամեն ինչ ասված է, և իրենք այլևս շարունակելու որևէ խնդիր չեն տեսնում։ Ինձ համար ողջունելի է այս մոտեցումը, որովհետև այս պոլեմիկան իսկապես պետք էր դադարեցնել։ Եթե կա բանավեճ, բովանդակային բանավեճ, պետության զարգացման, չգիտեմ, այդ թվում իրավապահ կառույցների գործունեության, հայեցակարգ ծրագրերի եւ այլն, ապա այս բանավեճը միայն կարող է ողջունելի լինել, բայց եթե խոսքը վերաբերվում է այսպիսի վարչապետ, ԱԱՀ-ին պետք պոլեմիկային գրեթե լեզվակռվի մակարդակի, այստեղ արդեն մի քիչ երկրորդական է դառնում նույնիսկ, թե ով է ճիշտ, ով սխալ, որտեվ սա ընդհանուր առմամբ չի բխում հանրային շահից։ Եվ ես հուսով եմ, որ այս պոլեմիկան ամենայն դեպս այս բովանդակությամբ այլևս չի շարունակվի։ Եթե շարունակություն եղավ, ես կարծում եմ, պետք է հանրությունը այստեղ իր հստակ գնահատականը տա։ Ամենայն դեպս մի բան էլ պետք է արձանագրել, որ երբ ԱԱՀ-ը պետի պաշտոնանկության մասին էր բարձրաձայնվում, հայտնի ասուլիսում վարչապետը նշում էր այդ մասին, ակնհայտ էր, որ Նիկոլ Փաշինյանը այդ հարցը, այդ ուղված, իրեն ուղված հարցին պատասխանում էր ոչ կոնֆլիկտային տոնայնությամբ, և նա ասաց, որ համատեղ քննարկել են և եկել են որոշման, որ լավ տարբերակը պաշտոնը թողնել և առայժմ զբաղվել ֆուտբոլով։ Եվ զարմանալի էր, որ դրանից րոպեներ անց Արթուր Վանեցյանը որոշեց այդպիսի կոշտ և աննախադեպ կոշտ հայտարարությամբ։ Գուցե պայմանավորվածությունների խախտումը եղել, ինչպես Վանեցյանն իր երկրորդ տեքստում է նշում։ Օրինակ ինչ էին պայմանավորվել, եթե վարչապետը ընդամենը հայտարարում էր, որ որոշել են, քննարկել են և որոշել են, որ լավ կլինի Արթուր Վանեցյանը թողնի ԱԱՀ-ի պետի պաշտոնը և զբաղվի ֆուտբոլով, ես ամենայն դեպս չեմ տեսնում, թե այդտեղ ինչ պայմանավորվածություն կարող էր խախտված լինել։ Ամենայն դեպս, իհարկե, Վանեցյանը խոսում էր այդ մասին, բայց այստեղ էլ մենք չունենք տեղեկատվություն և իսկապես շատ դժվար է միարժեք գնահատել, իսկ այսպես սուբյեկտիվ գնահատական և հատկապես այս օրերին շատ տարածված սև սպիտակ, հեղափոխական, հակահեղափոխական, այդ առավելապես այսպես պաթետիկ գնահատական ես չեմ ուզում տալ, որովհետև կարծում եմ իրավիճակը շատ ավելի բազմաշերտ է։ Վանեցյան քաղաքական գործչին դուք պատկերացնում եք ձեր անկալումներում, այլև այն էլ ընդդիմադիր տիրույթում։ Գիտեք, Հայաստանում մենք այնքան քաղաքական գործիչներ ենք տեսել, ոչ միայն պատկերացրել, այլ տեսել, որ ես կարծում եմ, Վանեցյանը, եթե որոշի զբաղվել քաղաքականությամբ, ամենևին ամենա այսպես պարտվող դիրքում չի լինի, սա կես կատակ, եթե լուրջ, ապա համենայն դեպս այդպիսի հավակնության դեպքում
ԱԱԾ-ը նախքին պետք է շատ ավելի լուրջ քաղաքական տեքստերով ներկայանա հանրությանը։ Նա ինքը հայտարարել է, որ դեռևս սպասում, դեռևս չի խոսի հետագա պլանների մասին։ Ինչ որ քաղաքական հայտ արդեն իսկ փաստացի ներկայացված է, հիմա կշարունակվի թե ոչ։ Բայց նա թիկունքում կարող ենք տեսնել։ Նախկինների հետ նա կապ ունենալ չի ցանկանում։ Դուք երևի ակնարկում եք Միքայել Մինասյանի մասին, որին շատ կապեցին, որի հետ որի անունը շատ շոշափվեցին։ Վանեցյան ինքը հերքեց դա, ես կարծում եմ իհարկե պետք է հերքեր, նույնիսկ եթե կապ ունի, ապա պետք է հետքեր, միշտ տարօրինակ կլիներ, եթե ասեր, որ այո, ես կապ ունեմ։ Բայց այստեղ մենք պետք է իրավիճակը դիտարկենք, ես կարծում եմ, նեղ իրավիճակային պատճառներից եւ շարժալիքներից դուրս պետք է դիտարկենք հետեւյալի մեջ, որ ի վերջո հետեղափոխական այս փուլը որոշակի անխուսափելիություն է դարձնում հեղափոխական իշխանության որոշակի, այսպես ասած, ապա միատարացումը։ Հեղափոխությունը ինքը միատար զանգվածի էր վերածել ամենատարբեր շահեր ունեցող խմբերի, այդ թվում նախկին իշխանության մեջ եղած խմբերի, դրա տարբեր հատվածներում եղած խմբերի եւ այլն։ Այս ամենի հանրագումարում նաեւ ստացվեց ոչ բռնի խաղաղ այս իշխանապողությունը։ Դրանից հետո բնական է, որ ժամանակի ընթացքում առաջանում են պատկերացումների, շահերի տարբերություններ, դրանք սկսում են զգացնել տալ եւ այլն։ Եվ այս տեսանկյունից էլ խորհրդանշական նաեւ ԱԱԾ-ի պետի եւ ոստիկանապետի փոփոխությունը, որտեղ թե Վանեցյանը, թե Օսիպյանը ֆիգուրներ էին, որոնք ինչքան ասոցացվում էին հեղափոխության process-ի հետ, նույնքան նաև նախորդ համակարգի հետ։ Եվ այստեղ Նիկոլ Փաշինյանի համար շատ կարևոր էր այդ կոմպրոմիսը, որովհետև գործ ունեինք ուժային բլոկի հետ, գործ ունեինք պատերազմող պետության հետ, որտեղ ներքին կայունությունը իսկապես շատ կարևոր էր, եւ միևնույն ժամանակ ուժային բլոկ, որը լինելով նախկին իշխանության հենարանը, հիմնական հենարաններից մեկը, որում Նիկոլ Փաշինյանը լինելով նոր վարչապետ գործնականում չուներ որևէ հնարան։ Եվ այստեղ Վանեցյանն ու Օսիպյանը ինչպես էլ գնահատենք նրանց գործունեությունը, այս իմաստով եղան Նիկոլ Փաշինյանի եւ այդ համակարգերի միջև այսպես հաղորդուղին, եւ այժմ փոփոխությունը վկայում է նաեւ, որ Փաշինյանը այդ համակարգերում որոշակիորեն շատ ավելի հիմնավոր հող ունի եւ իրեն թույլ է տալիս արդեն կատարել անմիջական ղեկավարների փոփոխություն։ Այս տեսանկյունից պետք է նաև լայն իմաստով նայենք այս process-ին, եւ դեստեղ է նաև քաղաքական շերտավորումը, եթե Վանեցյանը որոշի զբաղվել քաղաքականությամբ կամ իր ծառայությունները որոշակի մատուցել որևէ քաղաքական այլ հավակնություն ունեցող խմբի կամ լիդերի, ապա այստեղ իհարկե մենք պետք է դիտարկենք, որ ձևավորվում է նոր քաղաքական ուղղություն, նոր քաղաքական խումբ, եւ սա առավելապես փոփոխություններ է բերում, այսպես ասած, ընդդիմադիր դաշտում, որտեվ տեսեք հիմա այնտեղ գլխավոր հավակնորդ էր դիտվում Ռոբերտ Քոչարյանը, նա ինքը հայտարարում էր այդ մասին շատ բաց։ Մենք տեսանք, որ որոշակի ժամանակատված անց Միքայել Մինասյանը ներկայացրեց բավական շոշափելի հայտ, դրան անմիջապես արձագանքեց Ռոբերտ Քոչարյանը, որի գրասենյակի ղեկավարը անմիջապես հայտարարեց, որ ընդդիմության լիդերի հարցը վաղաժամ է, չի կարող լինել մեկ լիդեր եւ այլն եւ այլն։ Եվ մենք հիմա տեսնում ենք նաեւ այս process-ը, որ ծավալվում է, եւ Վանեցյանի այդ դաշտում հայտնվելը կամա թե ակամա իր ազդեցությունը թողնելու է նաև այս process-ի վրա, կարծում եմ։ Նաև բացասական առումով նախորդների որպես ընդդիմադիրներ ներկայանալու վրա երևի թե։ Ես ոչ թե դրական կամ բացասական եմ ներկայումս գնահատում, ոչ թե այդ գնահատականն եմ փորձում տալ, այլ ընդհանրապես ազդեցությունը, Վանեցյանի հիմնական ազդեցությունը լինելու է ոչ թե իշխանության վրա, այլ ներող հենց այս դաշտում, այո, ընդդիմության դաշտում զարգացումների վրա։ Ինչպիսին կլինի այդ ազդեցությունը, իհարկե դեռ պետք է տեսնենք, թե իրեն ինչպես հետագայում կդիրքավորի Վանեցյանը։ Լոս Անջելեսյան այդ հանրահավաքը ինչպիսին էր, ինչ կար, կանխատեսում կար, որ նախատեսում էր, որ մարդիկ հավաքվեն 30-35,000-ի չափով, բայց ինչպես ամերիկյան լրատվամիջոցներն են 1-2 հրապարակում արել, այնտեղ հավաքվածը եղել մոտ 10,000 ներկայացուցիչ մարդիկ, սա հաջողություն էր, թե ինչպես կարող ենք առհասարակ բնորոշել այդ հավաքը։ Գիտեք, ես հակված չեմ այսպես թվականակով գնահատել հաջողություն, այսինքն եթե 10-20,000 մարդ էր հաջողություն, չէ, եթե 30 լիներ, դա հաջողություն է։ Վերջին հաշվով այդ մենք քաղաքական մեր այս ամբողջ պատմությունը վկայել է, որ քանակը շատ հարաբերական է, եւ սա չէ հաջողության ցուցիչը կամ չափորոշիչը։ Ընդհանրապես հանրահավաքի առումով ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանի հեղինակությունը թե Հայաստանում, թե Սփյուռքում անառարկելի է։
Մենք կարող ենք խոսել թե ինչքան է փոխվել նրա վարկանիշը, բայց որ հեղինակությունը անարարկելի է, ես կարծում եմ, այստեղ գոնե առայժմ որևէ քննարկման հարց չկա։ Այլ է թե հանրահավաքի ընթացքում ինչ բովանդակային ինչ շոշափումներ են եղել։ Այս տեսանկյունից ես օրինակ շատ կցանկանայի, որպիսի թե այդ հանրահավաքում եւ թե նաեւ հետագա բոլոր ելույթներում լսարանների ամենատարբեր հայկական, այսպես ասած, լսարանների առաջ Նիկոլ Փաշինյանը շոշափեր եւ մենք նաեւ հանրայինորեն փորձեինք գալ հենց դրան, որ շոշափվի այն համահայկական օրակարգի հետ կապված խնդիրները, որոնք որի մասին նա բարձրաձայնեց օգոստոսի 5-ին Ստեփանակերտի հրապարակում։ Որովհետև ես այդ ելույթը օգոստոսի 5-ի դիտարկում եմ ընդհանրապես հայկական պետականության համար շրջադարձային մի կետ, եւ այդ կետը պետք է պարզապես բազմացնել եւ գեներացնել։ Ցավոք սրտի ես ավելի շատ իրավիճակային գնահատեցի ելույթը Լոս Անջելեսի հանրահավաքում, գուցե դա բայց համահայկականության գաղափարից կրկին խոսես, չէ՞ Վարչապետ։ Այո, ես նկատի ունեմ, որ պետք է առարկայացնել, արդեն կոնկրետացնել, լսարանից լսարան կոնկրետացնել։ Եվ նույնիսկ շատ կարևոր կլինի, եթե կառավարությունը նախաձեռնի ընդհանրապես ֆորմատներ քննարկումների եւ սկսենք իսկապես ավելի կոնկրետ խոսել այդ համահայկական օրակարգի մասին, առաջնահերթությունների մասին։ Ընդհանուր առմամբ ես դիտարկում եմ Լոս Անջելեսի ելույթը եւ այդ շատ բնականոնի սահմաններում դրսեւորվեց մեծ սպասվածությունը Փաշինյանի, դրսեւորվեց մեծ հեղինակությունը նրա, բայց կարկնեմ, ես ցանկանայի, որպեսզի այդ օգոստոսի 5-ին նրա իսկ սահմանած նշաձողերը ավելի ու ավելի գեներացվեն եւ կոնկրետացվեն։ Կարճ ամփոփենք առաջիկայում Ռուսաստանի ղեկավարն է լինելու Հայաստանում հոկտեմբերի 1-ին է սպասվում Վլադիմիր Պուտինի այցը, ինչ սպասել այս այցից։ Հստակ չէ դեռևս երկու ստեկ հանդիպում լինելու է վարչապետի հետ, թե ոչ առաջիկայում դա պարզ կլինի, բայց ինչ սպասել։ Ես կարծում եմ ընդհանրապես հայ-ռուսական հարաբերությունը ներկայումս եւ արդեն տևական ժամանակ գտնվում է շրջադարձային տրանսֆորմացիոն մի փուլում։ Ակնհայտ է, որ չի կարող լինել այլևս այնպիսի հարաբերություն, ինչպիսին նախկինում էր, եւ մենք պետք է գնանք հավասարազոր, իրապես միջպետական եւ դաշնակցային հարաբերության։ Եվ այս պրոցեսը բավական ցավոտ է լինելու Ռուսաստանի իշխանությունը եւ ընդհանրապես քաղաքական, այսպես ասած, establishment-ը ամենևին այսպես սիրով չի գնալու այս պրոցեսին։ Սա նույնիսկ անկախ հենց Պուտինի ցանկությունից, եթե նույնիսկ Պուտինը ինքը դիտարկենք, որ շատ ցանկանում է այդ փոփոխությունը, իսկ ես ունեմ որոշակի հիմքեր եզրակացնելու, որ զուտ քաղաքական շահի տեսանկյունից Ռուսաստանի Դաշնության նախագահին այնինչ տեղի է ունենում Հայաստանում, ոչ միայն ցանկալի, այլ նաև անհրաժեշտ, որովհետև փոխվող Հայաստանը Ռուսաստանին տալու է ռեգիոնալ ավելի ճկուն եւ ավելի կենսունակ քաղաքականության հնարավորություն։ Ռուսաստանի կրենքի տակ գտնվող Հայաստանը դա լինելու է նաև ռուսական քաղաքականության, այսպես ասած, գերեզմանը։ Դա լինելու է ոչ միայն հայկական պետականության փոսը, այլ նաև հենց Ռուսաստանի ռեգիոնալ քաղաքականության։ Բայց այս իրավիճակը, այս շրջադարձային փոփոխությունները Ռուսաստանում ունեն դիմադրության բավական շատ շրջանակներ, որոնք իրեն շահեր ունեն Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ։ Մենք պետք է այս դիմադրության պրոցեսը հաղթարենք եւ կարծում եմ հիմա գտնվում ենք այդ պրոցեսում։ Այստեղ շատ բան կախված է, թե Հայաստանի իշխանությունը եւ հասարակությունը որքանով հաստատակամ կլինեն այս պրոցեսն անցնելուց, որքանով քիչ կտրվեն այն ավանդական մանիպուլյացիաներից, երբ Հայաստանի ճակատագիրը կապվում էր Պուտինի, ասենք, ժպիտի կամ, չգիտեմ, նոթերը կիտած լինելու հետ։ Ես կարծում եմ, մենք աստիճանաբար պետք է դուրս գանք այս փուլից եւ այդ համատեքստում նաեւ Պուտինի այցը դիտարկենք ոչ թե ճակատագրական ինչ-որ բան, այլ թե ինչ կարող է Հայաստանը օրակարգ վերել սեղանին դնել այդ այցի ընթացքում, հատկապես հաշվի առնելով, որ հրավիրված է նաեւ Իրանի նախագահը եւ փաստացի ռեգիոնալ հետաքրքիր ֆորմատ է ձևավորվում, հասկանալի է խոսքի երկարաժամկետ ֆորմատի մասին, չէ՞, բայց աննախադեպ հավաք է տեղի ունենում Հայաստանում, եւ սա կարող է իսկապես քաղաքական բովանդակության նոր փուլի սկիզբ դառնալ, եւ մենք կարող ենք օգտագործել այդ հնարավորությունը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Մեր զրուցակիցը քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն էր, կհանդիպենք։